2025 թվականի դեկտեմբերի 18-ին Pen Armenia հեռուստաալիքով կցուցադրվի Վերջին Զանգի սերիալի 246-րդ սերիան, որը հերթական անգամ ապացուցում է, որ այս պատմությունը կարողանում է խոր զգացմունքներ փոխանցել, պահել լարվածությունը մինչ վերջ։ Սերիան կառուցված է սիրո, պատասխանատվության բախման շուրջ, առանց պարզ լուծումներ պարտադրելու։ Սյուժեի առանցքում երիտասարդի համարձակ քայլն է։ Նա, կուրացած սիրով, ամբողջ դպրոցի առաջ խոստովանություն է անում, մատանի նվիրում։ Այս ռոմանտիկ ժեստը ներկայացված է ոչ միայն որպես գեղեցիկ պահ, այլ որպես ընտրություն, որն իր հետ բերում է բարդ հետանգներ։ Աղջկա հոր կերպարը հատկապես ուշագրավ է։ Նա ունի իր պատկերացումները դստեր ապագայի մասին, փորձում է վերահսկել իրավիճակը, հավատալով, որ ճիշտ է վարվում։ Վերջին Զանգի ուժը կայանում է կերպարների հոգեբանական ճշգրտության մեջ։ Աղջկա ներքին պայքարը, զգացմունքների, ընտանեկան ճնշման մեջ, ներկայացված է նրբորեն, հավատալի։ Դերասանական խաղը, երկխոսությունները, պատմության տեմպը սերիային տալիս են իրականության զգացում, թողնելով մտածելու տեղ, մեծ հետաքրքրություն հաջորդ զարգացումների հանդեպ։